Ռուս-հայկական համալսարանի Արևելագիտության ինստիտուտում անցկացված քննարկումը սկսվեց ոչ միայն ակադեմիական հետաքրքրությամբ, այլ նաև այն հարցով, թե ինչպես է պատմությունը դառնում ներկայության գործիք։ Սիրինդիպիտի բանավեճային ակումբի հերթական հանդիպումը այս անգամ կենտրոնացված էր ժամանակակից Թուրքիայում ազգային ինքնության ձևավորման բարդ եւ բազմաժերտ գործընթացների վրա։ Դասախոսությունը կարդաց պատմական գիտությունների թեկնածու Շուշան Այվազյանը, էթնաշինարարությունը ժամանակակից Թուրքիայում, օղուզաթուրքական դիցաբանությունից մինչև ազգային ինքնության կառուցում թեմայով։ Նա վերլուծեց, թե ինչպես է ժամանակակից թուրքական ազգային ինքնությունը ձևավորվում պատմական հիշողության, դիցաբանության եւ օղուզաթուրքական մշակութային ժառանգության վերաիմաստավորման միջոցով։ Դասախոսության ընթացքում ընդգծվեց, որ պետությունն ու մտավորական շրջանակները տարբեր պատմական եւ խորհրդանշական աղբյուրների կիրառմամբ փորձում են ձևավորել միասնական ազգային ինքնության պատկեր։ Առանձին ուշադրություն դարձվեց թուրքական ազգային նարատիվի ձևավորման պատմական փուլերին, սկսած օղուզաթուրքական էպոսներից եւ թուրքական դիցաբանությունից մինչեւ ուշ օսմանյան շրջանի եւ Թուրքիայի հանրապետության գաղափարական հիմքերը։ Ներկայացվեց նաեւ, թե ինչպես են հին խորհրդանիշներն ու հերոսականացված պատմական կերպարները կիրառվում ժամանակակից քաղաքական մշակույթում։ Դասախոսության ընթացքում քննարկվեց նաև պատմական հիշողության վերաիմաստավորումը, կեմալական ինքնության մոդելի փոփոխությունը, օսմանյան անցյալի նկատմամբ աճող հետաքրքրությունը եւ նեոօսմանական գաղափարախոսության ձևավորումը։ Անդրադարձ կատարվեց նաև պանթյուրքիստական գաղափարներին եւ թուրքական աշխարհի հայեցակարգին, դրանց ազդեցությունը Թուրքիայի ներքին եւ արտաքին քաղաքականության վրա։ Քննարկման ընթացքում շեշտվեց, որ հավաքական հիշողությունը հաճախ օգտագործվում է որպես քաղաքական մոբիլիզացիա եւ ազգային միասնականության ձևավորման գործիք։ Միջոցառումը ավարտվեց ակտիվ քննարկմամբ, որտեղ բարձրացվեցին նաև տարբեր երկրների էթնաշինարարական գործընթացներին վերաբերվող համեմատական հարցեր։